Առաջին լրատվականի հիմնական թողարկումն է եթերում, բարև ձեզ, հորվա գլխավոր թեմաները նախամարոտ։ Ի պատասխան ադրբեջանական սպառնալիքներին, որևէ բռնի գործողություն քաղաքացիական օթանավերի նկատմամբ անթույլատրելի է, Ստեփանակերտի օթակայանի գործարկման հեռանկարի առիթով հայտարարել է Հայաստանում ամերիկյան դեսպանը։ Հարցի շահարկման շահարկումը Ղարաբաղյան և հայ-թուրքական գործընթացի թեմայով հարցադրումներ խորհրդարանում, ինչպես բյուջեի քննարկումը վերածվեց արտաքին քաղաքականության վերաբերյալ հակադարձումների։ Եվս մեկ հայ զոհ և եվս մեկ արևանգում Սիրիայում, իսկ նախկինում արևանգված հայ պատանները ողջ ու առողջ են, նրանցից մեկին ազատել են Սիրիայի զարգացումների թեմայով ուղիղ տեսակա Բեյրութի հետ։ Միացյալ Նահանգներում սկսվել է նախընտրական արշավի վերջին օրը։ Ամերիկյան նորենտրության համաձայն նախագահի տեկնածուները, սակայն, լռություն չեն պահպանելու, լարված աշխատելու են հանդիպելու ընտողների հետ նրանց համակրանքամի վերջին անգամ շահելու համար։ 49-48 սոցարձումները Օբամայի օգտին են։ 32 տարվա դադարից հետո Դիարբեքիրում դռներն է բացել Սուրբ Կիրակոս եկեղեցին, նորոգ և բրոնզաձույլ խաչը գմբեթին։ Հազարավոր հայ ուխտագնացներ են մասնակցել մերձավոր արևելքի ամենամեծ հայկական եկեղեցու մատուցած պատարագին։ Եվ թեժացող աշուն, ներքաղաքական զարգացումների մասին այսօր խոսել են ընդդիմության երկու ներկայացուցիչներ։ Ռաֆի Հովանիսյանը պատրաստվում է իր կյանքի կարևոր պայքարին, իսկ Արամ Մանուկյանը դարձյալ ահազանգում է արտագաղթի մասին։ Նախագահ Սարգսյանն այսօր ընդունել է սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության կենտրոնական վարչության ատենապետ Սետրակ Աճեմյանին։ Նախագահը ողջունել է ՍԴՀԿ գործունեությունը հայրենիքում, ընդգծելով, որ հայության առջև ծառացած խնդիրները հայրենիքում, թե նրա սահմաններից դուրս, կարող են լուծվել մեր ժողովրդի միասնականության շնորհիվ և նրա ամբողջական ներուժի օգտագործմամբ։ Հանրապետության ղեկավարի խոսքով հենց այդ գիտակցումով է ծնվել Հայաստանն ուժեղ է սփյուռքով, սփյուռքը Հայաստանով բանաձևը։ Սերսարքսյանը բարձր է գնահատել ավանդական կուսակցությունների, այդ թվում հնչակյան կուսակցության պատմական դերակատարությունը հայապահպանության, համազգային խնդիրների լուծման, սփյուռք հայրենիք կապի ամրապնդման գործում և կարևորել այդ քաղաքական ուժերի ջանքերը ուղղված Հայաստանի զարգացմանն ու հզորացմանը։ Սետրակ Աճեմյանը հանրապետության նախագահին վստահեցրել է, որ հնչակյան կուսակցությունն ինչպես մինչ այժմ այսուհետևել շարունակելու է մնալ հայ ժողովրդի և հայոց պետականության կողքին և երբեք այդ նպատակներից չի հրաժարվելու։ Հայաստանի մոտեցումները համահունչ են միջազգային հարության մոտեցումներին, ազգային ժողովում հայտարարել է արտգործնախարար Նալբանդյանը։ Էդվարդ Նալբանդյանը պարզաբանել է նաև, որ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների և Ադրբեջանի իր պաշտոնակցի հետ հոկտեմբերի 27-ի Փարիզյան հանդիպման գլխավոր նպատակը Ադրբեջանին Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման գործընթացում կառուցողական բանակցությունների դաշտ վերադարձնելն էր։ Ազգային ժողովում այսօր շարունակվել են բյուջետային քննարկումները, հերթը արտաքին քաղաքական գերատեսչության մարդու իրավունքների գրասենյակի հատկացումներին էր։ Ադրբեջանը մերժում էր բանակցային գործընթացը առաջարկել և գնում էր դրա տապալմանը, ասաց արտգործնախարարն, ավելացնելով, որ հունգարա-ադրբեջանական գործարքը ևս մեկ հարված էր այդ գործընթացին։ Հայաստանը ցույց տվեց, որ վճռական է շարունակելու բանակցությունները և եթե անգամ կողմերից մեկը նման ցանկություն չունի, ապա դա Ադրբեջանն է, ասաց Էդվարդ Նալբանդյանը։ Արտգործնախարարը խորհրդարանում բյուջե 2013-ի քննարկման ընթացքում Ղարաբաղի հակամարտության խնդրին անդրադարձավ խորհրդարանականների հարցադրումներին ի պատասխան։ Հոկտեմբերի 27-ին Փարիզում կայացավ Էդվարդ Նալբանդյանի հանդիպումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպերչիկի հետ։ Այնուհետ հանդիպումը շարունակվեց Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդիարովի մասնակցությամբ։ Ինչին էր ուղված այդ հանդիպումը, որն էր այդ հանդիպման նպատակը, և բանակցությունների փուլ այսօր ինչ վիճակում է գտնվում։ Փարիզում կայացած հանդիպումը Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների երանախագահների հետ գլխավոր նպատակը նա էր, որպեսզի վերադարձներ Ադրբեջանին կառուցողական բանակցությունների դաշտ։ Կազանյում Ադրբեջանը հետ քայլ արեց, և ոչ միայն Կազանում, դրանից առաջ Սոչիում, գաղտնաժողովի ժամանակ, դրանից առաջ Աստրախանում, դրանից առաջ Սանկտ Պետերբուրգում, փաստորեն մերժելով բոլոր այն առաջարկները, որոնք կատարվել էին երանախագահների կողմից Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման ուղված։ Միջազգային հանրությունը հատկապես Սաֆարովյան գործարքից հետո համապատասխան արձագանքով արտահայտեց Ադրբեջանի քայլերի վերաբերյալ իր վերաբերմունքը, նույնն արեցին նաև համանախագահները, ասաց նախարարը։ Չկա մի երկիր, չկա մի կառույց, որը խստորեն չքննադատեց, չարտահայտեց իր վրդովմունքը այդ քայլի վերաբերյալ և այդ վերաբերմունքը ակնհայտ է։
Չի փոփոխվել մեկ բան, նկատեց Նալբանդյանը, հաստատուն է մնում Հայաստանի և Եվրանախագահների ցանկությունը շարունակել խաղաղ բանակցային գործընթացը։ Միջազգային հանրության առաջարկած այն սկզբունքներին, որոնք ուղղված են Ղարաբաղի հարցի կարգավորմանը, Հայաստանը պատրաստակամորեն է մոտենում։ Նախարարի խոսքով Հայաստանի մոտեցումները համահունչ են միջազգային հանրության մոտեցումներին, և հայկական կողմը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ շարունակելու է ջանքերը Արցախյան հարցի խաղաղ կարգավորման ուղղությամբ։ Պատասխանելով պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հարցին կապված Ռամիլ Սաֆարովի արտահանձնման ընթացքում Հունգարիայում Հայաստանի դեսպանատուն չունենալու հանգամանքի հետ, արտգործնախարարը պարզաբանեց, որ Հունգարիայում Հայաստանը դեսպան չի ունեցել, որովհետև դեսպանների նշանակումը 2-3 ամիս տևող գործընթաց է, հավատարմագրման հանձնումը ևս մի քանի ամիս, ուստի արտգործնախարարությունն այս հարցում նրա հավաստմամբ չի թերացել։ Արտգործնախարարը պատգամավորին խնդրեց չշահարկել հարցը, պատգամավորն էլ դժգոհեց, թե չի շահարկում։ Ասել, որ մենք Հունգարիայում չենք ունեցել 6 ամսվա, դրանից նախորդող 6 ամսվա ընթացքում կամ 6 տարվա ընթացքում դեսպանություն, դեսպան, գիտեք, որ ասեմ շահարկում, դուք կասեք շահարկում եք օգտագործում, որովհետև դա շահարկում է բացահայտ, որովհետև գիտեք, որ դեսպանների նշանակումը, դա այդպես չի կատարվում, որ պարոն Փաշինյանը այսօր որոշի, մյուս օրը արդեն ինքը նշանակված է։ Բյուջեում բացակայում է հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ նշումը, որն անցած տարվա ուղերձում կար, նկատեց պատգամավորը։ Առաջին անգամ պատմության մեջ Հայաստանը Թուրքիայի հետ խոսեց ինչպես հավասարը, հավասարի հետ, արձագանքեց նախարարը։ Երբևէ եղել էր պատմության մեջ, կարող է օրինակ բերել, հարցրեց։ Առաջին անգամ էր, որ ամբողջ աշխարհը Հայաստանի կողքին կանգնեց։ Նախարարը հիշեցրեց, որ անգամ Միացյալ Նահանգները, որ դաշնակից է Թուրքիային, հայտարարեց, որ Հայաստանը անցել է իր ճանապարհը և Թուրքիան էլ պետք է անցնի։ Իսկ այդպիսի բաներ չտեսնել և զբաղվել միայն ամեն ինչ վատ պիտակներով ներկայացնելով ճիշտ չէ։ Այստեղ պետք չէ շահարկել և ինչ-որ գնահատականներ տալ և պիտակներ կախել, որովհետև պիտակներ կարելի է կախել տարբեր բաներին, և ես էլ կարող եմ կախել պիտակներ, և շատ ավելի էֆեկտիվ կլինի դա, վստահ եղեք։ Արտաքին քաղաքական գերատեսչությունը 2013-ին կծախսի 10 միլիարդ 557 միլիոն դրամ, ինչը 2012-ի հատկացումներից ավելի է 1 միլիարդ 175 միլիոն դրամով։ Գալիք տարի Հայաստանը դեսպանություններ կբացի Մեքսիկայում, Ինդոնեզիայում և Վիետնամում, ինչի համար պետ բյուջեից կհատկացվի 436 միլիոն դրամ։ Ողջունելի է, որ 2013 թվականի բյուջեում նախատեսվում է 3 նոր երկրներում դեսպանությունների բացումը, հնարավոր չէ բյուջե 2013-ում նախատեսել լրացուցիչ միջոցներ, բացի նախատեսվող այս 3 երկրներից, դեսպանություն բացելու համար նաև Ավստրալիայում։ Այստեղ հոց հայկական համայնք կա, այդ երկրի նահանգներից մեկն էլ վերջերս ընդունեց Արցախի անկախությունը, հիշեցրեց պատգամավորը։ Ոչ 2013 թվականին, բայց ապագայում մենք նախատեսում ենք։ Այսօր քննարկվեց նաև 2013-ի գլխավոր ֆինանսական փաստաթղթում մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին հատկացվելիք գումարի չափը։ Հայաստանի օմբուդսմենը դժգոհ էր, նա կառավարությունից խնդրել է 14 միլիոն 481 հազար դրամի հավելում, սակայն տրամադրվել է միայն 3 միլիոնը։ Սիրանուշ Մրադյան, Հակոբ Սարգսյան, Առաջին լրատվական։ Հայաստանում ամերիկյան դեսպան Ջոն Հեֆերնը անթույլատրելի է համարել հայկական քաղաքացիական օդանավերին հարվածելու մտադրությունը։ Հիշեցնեմ, որ նման սպառնալիքներ Ադրբեջանը հնչեցրել է բազմիցս։ Դեսպան Հեֆերնը այսօր հայտարարել է, որ որևէ բռնի գործողություն քաղաքացիական օդանավերի նկատմամբ անթույլատրելի է։ Դեսպան Հեֆերնը այսօր մասնակցել է Երևանում ՆԱՏՕ-ի շաբաթվա ընթացքում կազմակերպված սեմինարին, որին ներկա էր նաև Հարավային Կովկասում և Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Ջեյմս Ապաթուրայը։ Հայաստանը կարևոր գործընկեր է ՆԱՏՕ-ի համար, ասել է Ապաթուրայը, նշելով մեր երկրի նշանակալի ներդրումը Աֆղանստանում Դաշնքի կողմից իրականացվող խաղաղարար գործողության շրջանակում։ Անդրադառնալով Արցախյան կարգավորմանը, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչը ասել է, որ չափազանց կարևոր է, որպեսզի երկու երկրները վերադառնան բանակցային ճիշտ ուղու վրա։ Աֆղանստանում և Կոսովոյում խաղաղարար առաքելություն արտակարգ իրավիճակների նախարարությունում ճգնաժամային կենտրոնի հիմնում զինծառայողների վերապատրաստման դասընթացներ, տարբեր ոլորտներ, որոնք սակայն ունեն մեկ ընդհանրություն, բոլորն իրականացնում են Հայաստան-ՆԱՏՕ փոխգործակցության շրջանակում։ Համագործակցության ոլորտները մեր երկրի ու հյուսիսատլանտյան դաշինքի միջև բազմաթիվ են, ու այդ ուղղությունները քննարկվելու են Հայաստանում ՆԱՏՕ-ի շաբաթվա ընթացքում։ ՆԱՏՕ-ի գործընկերության նոր քաղաքականությանը նվիրված համագործակցության անվտանգության ամրապնդումը, ՆԱՏՕ-ի գործընկերային քաղաքականության ներդրումը թեմայով սեմինարի ժամանակ։ Հայաստանը կարևորում է ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունների զարգացումը և այս առումով հետաքրքրված է
շարունակելու բարձր մակարդակի քաղաքական երկխոսություն դաշինքի հետ։ Սառը պատերազմը վաղուց ավարտվել է, ՆԱՏՕ-ն լրացուցիչ անվտանգություն է բերում Հայաստանին, իսկ դա փոխշահավետ համագործակցություն է Հայաստանի և ՆԱՏՕ-ի համար։ Սեմինարները բավական շատ են եղել, ասում է դեսպան Սամվել Մկրտչյանը, որն ի դեպ ժամանակին ղեկավարել է ՆԱՏՕ-ում Հայաստանի ներկայացուցչությունը։ Այժմ անհրաժեշտ է մի քանի կարևոր հետևություններ անել, անդրադառնալ օրինակ սահմանային անվտանգության խնդիրներին, նաև նախորդ տարի ՆԱՏՕ-ի գործընկերության նոր քաղաքականության Բեռլինում ընդունված ծրագրի կատարմանը։ Մեր կարծիքով և նաև շատերի կարծիքով այդպիսի անհրաժեշտություն կար քննարկելու և տեսնելու, թե այդ նոր ընդունված ձևաչափը, շրջանակները այդ փաստաթղթի ինչպես են իրականում աշխատում և ինչ արդյունքներ կարելի է ակնկալել այդ նոր մոտեցումներից։ Հայաստանի և ՆԱՏՕ-ի հարաբերությունները գտնվում են հոյակապ մակարդակի վրա։ Մենք շատ տպավորված ենք ձեր մասնակցությամբ տարբեր միջոցառումներին, օրինակ Աֆղանստանում խաղաղարար առաքելությանը, նաև Կոսովոյում։ Մենք նաև տեսնում ենք ձեր երկրի մեծ հեռանկարներն այս տարածաշրջանում։ Հարավային Կովկասում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի ներկայացուցիչը նաև հավելում է, որ դաշինքը պատրաստվում է զարգացնել համագործակցությունը, նաև ընդլայնել իր ներկայությունը Հայաստանում։ Հայկ Հովանեսյան, Արմեն Անդրեսյան, Արաջին լրատվական։ Արևմուտքից հերթական խիստ քննադատությունն է հնչել Ադրբեջանի հասցեին։ Միջազգային իրավապաշտպան Human Rights Watch կազմակերպության զեկույցում նշված է, որ այդ երկրում արտահայտվելու իրավունքը խիստ սահմանափակ է։ Առնվազն 8 լրագրող և 3 իրավապաշտպան ազատազրկված են իրենց քաղաքական ակտիվության պատճառով։ 2006 թվականից սկսած իշխանությունները ոչ մի բողոքի գործողություն չեն արտոնել Բաքվի կենտրոնը։ Արտահայտվելու ազատությունը Ադրբեջանը սահմանափակում է նաև խաղաղ ցույցերը ցրելով և ցուցարարների նկատմամբ բռնություն կիրառելով։ Իր հերթին խոսքի ազատության հարցերի ԵԱՀԿ հանձնակատար Դունյա Միլատովիչը հայտարարել է, որ համացանցում քննադատության ճնշումը ոչնչով չի կարող արդարացվել։ Հալեպում արևանգված հայ պատանդերը ողջ առողջ են ըստ Սիրիայի հայ համայնքի տվյալների, նրանցից մեկին Ժորժ Ռաբաթին ազատ են արձակել։ Հիշեցնեմ, որ օրեր առաջ Հալեպի մոտակայքում պատանդ վերցվածների թվում 7 հայ կար։ Միաժամանակ այսօր Հալեպի Վիլաներ թաղամասում պատահական գնդակից հայ է զոհվել։ Արտգործնախարարության մամուլի խոսնակի տեղեկացմամբ պարզվել է նրա ինքնությունը զոհվածը 44-ամյա Վարդան Խաչատրյանն է։ Իսկ Սիրիայի Իդլիբ նահանգի Սարակիպ վայրում արևանգել են ևս մեկ հայի, Սակո Կոզանի։